Շուրջ երկու տասնյակ անհատական և խմբակային ցուցահանդեսներ Հունգարիայում, Գերմանիայում, Ֆրանսիայում և այլ երկրներում, մրցանակներ և մեդալներ։ Թեմայի այսօրվա հյուրը Հունգարիայի հայտնի քանդակագործներից է և նրա աշխատանքները ցուցադրվում են հունգարական թանգարաններում, զարդարում հյուրանոցներն ու անհատական հավաքածուները։ Հայազգի քանդակագործի եվրոպական ճանապարհը, ինչպես նաև ժամանակակից քանդակագործության խնդիրների մասին այսօր թեմայի տաղավարում զրուցելու են քանդակագործ Մահիկո Եգիբարյանի հետ։ Բարև ձեզ, Մամիկո, բարի գալուստ մեր տաղավար և նաև Երևան, Հայաստան։ Դուք ավարտել եք Երևանի Գեղարվեստի Ակադեմիան, որպես քանդակագործ ձեր կայացման ընթացքը սկսվել է Հունգարիայում։ Սա գիտակցված ընտրություն էր արվեստագետի համար, այսինքն մի երկիր, որտեղ ավելի լայն հնարավորություններ կան, թե ուղղակի պատահական ստացվեց հանգամանքների բերումով։ Իմ կարծիքով պատահական ոչինչ չի լինում կյանքում։ Բնականաբար գիտակցված է ճանապարհը դուրս գալը, ինչն էր առաջին երիտասարդ քանդակագործին շարժումը, մտքի, որ ինքը գնա, ինքնակրթությամբ զբաղվի, զարգացնի ինքը իրան, ճանաչի աշխարհը, ճանաչի այն, ինչ որ պետք է իմանա հետագայում ստեղծագործելու համար, դա էր, պատճառը դա էր իմ շարժման Հայաստանից։ Եվ պատրաստ էիք այդ զարգացման ճանապարհին, բացեիք, որովհետև մարդիկ այստեղ կրթական այլ համակարգի մեջ են, նաև խորհրդային շրջանների վերջո մտածողությունը այլ էր, այդպես մեծ խզումներ չառաջացան նոր և հին իրականությունների միջև։ Սենց մի բան, ես ծանոթացել էի, ավելի պարզ ասեմ, ծանոթացել էի մի անգլացու հետ, Եմպրիտ Քարտանունով, Բեռլինում տարիներ առաջ, մինչ իմ մեկնելը, ու ինքը մի նպատակ էր դրել, որ Սովետական Միությունից այն ժամանակ դեռ փլուզված չէր, արտ պերեստրոյկա անունով նկարիչներ բերել, տանել Լոնդոն, որին շատ հաճելի էր այդ ամբողջ իր գաղափարը, ուրախությամբ համաձայնությունը ստվեցի, այսինքն այդ կետը կար, որտեղ շարժվել։ Շարժվեցի, ճանապարհը Հունգարիայի վերանցնում։ Ես շատ ուզում էի Հունգարիայում մնալ մի քանի օր, մի առկարճ ժամանակ և ուսումնասիրել ընդեղի արվեստը, ինձ և ամենակարևոր ինչն էր ինձ ուզում Հունգարիայում, դա Էլ Գրեկոյի նկարներն էր, որին շատ եմ սիրել ու սիրում եմ։ Դե տեսակ էլ եղավ, ես մնացի որոշ ժամանակ Հունգարիայում, ուսումնասիրեցի որոշակի իրանց արվեստը, որը իրականում հետարքիր արվեստը, և Էլ Գրեկոն, բայց մի տեսակ հայի ճոկատագիր էր, իմ անձնագրի մեջ կար, այդ բառը չգիտեմ հայերեն, ասում էին կլադիշ այդ ժամանակ, դա ոչ արտասահմանյան էր, այդ կլադիշով անձնագիր էր, որ ես Հունգարիայից իրականում չէի կարող մեկնել արդի երկիր, և այդ մի տեսակ տրագիկոմիկ վիճակով, որտեվ շատ լավ հիշում եմ այդ պահը, երբ որ ես մեկնում էի իմ հունգարացի ճարտարապետ ընկերոջ հետ, միասին էինք մեկնում գնացքով, ինքը Գերմանիա էր գնում, ես Անգլիա, Լոնդոն։ Նամակ էի գրում իմ հայ ընկերներին, թե հիմա ես Հունգարիայում էի, անցկացեցի որոշակի ժամանակ, իրանց լեզուն ինչքան խորթ է, մարդիկ են ինչպես բոլոր տեղ աշխարհում, նայեցի իրանց արվեստը, բայց ես որոշել եմ, որ ես Հունգարիայում չեմ կարող ապրել և ես շարունակում եմ իմ աշխատանքը Լոնդոնում։ Նամակը վերջացնելուց հետո ծալեցի, ոստիկանները մոտիկանում են, անձնագիրը ստուգում են, թևերը սոլորում են և իջացնում են գնացքից։ Այդպես մնացի ես Հունգարիայում, դե բնականաբար դա այդ տեսակ չէր, ես սկսեցի փորձել ընդեղ, այսինքն նորից ինչ գիտեի, դա ստեղծագործելն էր։ Ստեղծագործել, ցուցահանդեսներ փորձել, կազմակերպել, իհարկե եղան ընկերներ, ովքեր օգնեցին, գնահատեցին իմ աշխատանքը, որ ես շատ երախտապարտ եմ իրանց հետագայում էլ։ Հունգարիան հարմար երկիր է նոր քանդակագործի երիտասարդի համար հաստատման, որովհետև դուք էլ ասացիք, որ բոլորը ձգտում են ավելի արվեստի այսպես մշակույթի մեծ կենտրոններ, Լոնդոն, Փարիզ, չգիտեմ, Միլան, Ռոմ, այո, Նյու Յորք, հիմա Չինաստան, Սինգապուր, ինպորտով գիտեմ, այո, Հունգարիան պետք է իմանանք, որ նույնպես սոցիալիստական երկիր է եղել։ Ու եթե ես ոչինչ չասեմ, մենք արդեն պարզ է ինչ է նշանակում սոցիալիստական։ Գաղափարական ինչ-որ արգելքներ, այո, ունեցել են, արգելված թեմաներ։ Հարաբերականորեն, նայած որ երկրի հետ ենք համեմատում այդ արգելքները, ունեցել են, բայց բավական հետարքիր են մտածում իրանք, քանի որ ընդեղ խառնարանի պես երկիր է, տարբեր ազգեր են ապրում, ու իրականում չկա այդ խնդիրը, թե ինչը ոնց է, կայլեսը չի կարելի, հիմա մի քիչ խստացած է, հիմա մի քիչ ուրիշ տեսակա դարել, ու ինչի է թեմային վերադարձա, իմ առաջի ցուցահանդեսին, որ սենց թրիչ կանեմ,
առաջի ցուցահանդես անհատական, բայց ոչ թե առաջի, այլ առաջի, որը ինձ այնտեղ ճանաչում ձեռք բերեց, հենց այդ քանդակներ, ինչը հունգարիան ինձ հուշեց, ինչի, որտեվ իմ կարծիքով ստեղծագործողը, քանդակագործը դա սպունի պես մի բան է։ Զգում է, ճանաչում է, հոտոտում է ամեն ինչը, ինչ որ կա, ու դա իր մեջով մարսելով, զտելով, արտահանում է։ Դա դառնում է քանդակ։ Այդ տեսակ ես արեցի այդ վագաբունդ քանդակները, թափառականներ, 12 հատ էին, կատուններ են, կատուի մարմիններ ունեն, բայց իրականում կատուններ չեն։ Եվ եղավ այնտեղ բնականաբար Բուդապեշտում լավագույն գալերիաներից մեկում, ու միանշանակ լավագույն արվեստաբանը Շիկ Չաբան, ինքներ գրել ու ինքներ մեկնաբանում կատալոգի խոսքերը, ինքներ ու մեկ ուրիշներ գրած, երկու հոգի էին, բավական հետարքիր անցավ, ու ես հայկական բանկա, չէ՞, ամեն դեպքում իմ մեջ սենց լավության տակից դուրս գալու, սենց ճիգյարով դնել, ես էլ ասեցի, ես վագաբունդ քանդակները նվիրում եմ քաղաքին։ Իսկ ինչի վագաբունդ վերադառնան, քանի որ խառնարան էր։ Ինքը այնտեղ գալիս էին հյուսիսից, հարավից, արևելքից, արևմուտքից, ու խառնվում էին մարդիկ, բոլորը թափառականությունն էին խորհրդանշում։ Այո, այո, բոլորը փնտրում էին իրենց երջանկությունը, մեկը հարուստ, մեկը աղքատ, մեկը երջանիկ, ու այդ տեսակ, որ չէ մանրանամ ավելի, ու դա էր ինձ։ Ուտելայ ձեր ճակատագրի։ Այո, ես էլ էի, չէ՞, իրենց հայերի ճակատագրի։ Ես էլ էի իրենց մեջ այդ տեսակ, ու դա էր ինձ ուզում, այդ դեպքում եղան այդ թափառականները։ Հիմա վերադառնանք նորից այդ քանդակաշարքին։ Ու այդ տեսակ ոգևորություն եղավ շատ մարդկանց մոտ, որ ես ինչ մեծ ժեստ է այս քանդակագործից, որը ինչ որտեղ խելարի տեղել էին դնում, որ նվիրում է քաղաքին, ու իրենք դա տարօրինակ ձևի ընդունվեց։ Քաղաքապետարանի աշխատողներից մեկը ասաց, ոչ, սա արյուծների քանդակա, քաղաքա, կատու տեղ չի գտնելու, որ անմիջապես որպես պրովոկացիա գրվեցին թերթերում, որ Ենգիբարյանի սենց քանդակները քաղաքապետարանը չընդունեց այդ պատճառներով։ Ու ի՞նչն էր հետարքիր, իհարկե շատ տխրեցի այդ ժամանակ, ներկայացավ մի շվեցարացի մարդ, որը հունգարական հրեա ազգումով հունգարացի է եղել, փախել է 56 թվականին իրանց պատերազմի ժամանակ հեղափոխական, ու ներկայացավ, սկսեցինք խոսել, ծանոթացած, իհարկե ես կոտրված երիտասարդ քանդակագործ, ինքը ինձ փորձում էր ոգևորել, որ ոչինչ, դու դեր երիտասարդ ես, սենց ու խոսում ենք, հետո դիպախ կանգնեցի, ասի, ինչ եք ուզում ինձնից, ասեց, հա, ես եկել եմ, որ քանդակներդ գնեմ, դե զարմացած կիսա, չասեմ սոված, բայց ոչ նյութականապես լավ նկարիչ, նյութապես նայեցի, ասի, իրոք կգնեք, ասեց, հա, ես լուրջ եմ մտածում, ինձ գին որոշեք, ու հիմա չէ, ես կգամ վաղը։ Ու իրականում անհավանական էր այդ առաջի դեպքը, այդ մարդը եկավ երկրորդ օրը, ես մի գիշեր չկարողացա քնել, որ հարցնեմ, ես ինչ արժի, ես ոնց կլինի, դե բնականաբար տարապեց երկար, ու գինը որոշեցինք, ու վաճառեցի, այսինքն գնաց։ Ժողովուրդը ասում է, լավություն արա, ջուրը գցի, այո, ժողովրդական իմաստությունը քաղաքի նվիրի, այո, այո, չթուվեց, բայց ամեն դեպքում ինչ որ միտեղ արձագանքը եղավ։ Այո, այո, դա էր շատ հետարքի շարժում էր, դա էլ նույնպես սենց մի տեսակ ռեկլամի դարա, որ եկավ այդ մարդը, որը հունգարական արվեստ էր գնում հիմնականում, ու գնեց ինձնից, թե չէ որ ես էլ ինչ որտեղ իրանց մասն եմ հունգարական արվեստի տարբեր տեղեր ցուցադրելով, և թանգարաններում և անհատների մոտ գրված է, որ հունգարական քանդակագործ հայ ծագումով ու աննազգանն է։ Այդ տեսակը ու հայտնվեցի իր կոլեկցիայում, հավաքածուում, որից հետո նորից իր ընկերը Ամերիկայից գնաց, մի խոսքով ինչ են պատմում այդ կատուների շարքը, որը չկարողացա քաղաքին նվիրել, գնվեց ու արտասահմանում տեղադրվեցին ու ցուցադրվեցին։ Դա էր հետարքիր մի քայլ։ Այո, թեմաներն է հետաքրքիր, հաճախ շատ հայ արվեստագետներ, որ արտասահմանում շարունակում են ստեղծագործել, եթե որ սկզբում, ապա վաղ թե ուշ վերադառնում են ինչ-որ ազգային թեմաների, ինքնության հետ կապված թեմաների։ Ձեր ստեղծագործության մեջ այս խնդիրը ինչպես է արտահայտվել, կան այստեղ ուղղակի կամ անուղղակի, կամ չգիտեմ, ազգային թեմաներ, արտահայտությունների, առանձնահատկությունների, թե այդուհանդերձ ասացիք, որ արվեստագետը սպունգի պես է եւ ներշնչվում է, գուցե վերցնում է թեմաներ, իր միջով անցկացնում է եւ որոշակի գեղարվեստական արտադրանք է արդեն տալիս։ Ես ինձ մի բան, Հայաստանում էլ մեր դեր ուսանող ժամանակ միշտ այդ հարցը ինձ ուզելը,
Միշտ այդ հարցը ուսումնական հաստատություններում մեկ Թերլեմեզյանում ուսուցիչներից մեկ անդադար ասում էր՝ «Տղա ջան, թևս քաշելով ողորմի իրան լավ մարդ էր», ասում էր՝ «Տղա ջան, հայկական քանդակարա»։ Ու ցես մի բան, ես վերադառնամ իմ ընտանիքին, ես հայ եմ, բացարձակապես պապերով էլ երևանցի։ Չկա այդ խնդիրը, որ բայց մի բան եմ հասկացել կյանքում, մտածելով, որ իրականությունն է դա, ընդունել, արվեստը ինքը դա ուղղակի ժողովրդական հեքիաթ չի։ Արվեստը ուղղակի ազգություն չի ճանաչում, որ ասենք, սա զուտ հայկական է, սա զուտ վրացական։ Կա արվեստ, բարձրագույն արվեստ, եւ կա քաղաքային արվեստ, եւ քաղաքային արվեստի մեջ կաննա, որ դուք ասեցիք, կինոյի տղաները կանգնած են, մենք էլ կողքը կանգնում նկարվում ենք, ցուցադրում ենք Facebook-ում, այո, մարդկանց քանդակ։ Այո, այդ ֆիլմի մասինը, դա բացարձակ նորից ուրիշ բան է, ու դա երկու տարբեր ամաններ են, ու տարբեր ճաշատեսակներ, որը միաժամանակ սեղանին չի դերվում, ոնց որ քաղցրավենիք ու խաշը, համով են, բայց դա միասին չի լինում, ուտել, արվեստում էլ կա այդ տեսակ բան, իմ մտածած արվեստը, ինձ հուզող արվեստը, իրականում ինքանով է հայ, քանի որ ես հայ եմ, ոնց որ ասեցի, ինչի շեշտելով, ու դա բնականաբար հայ է, ես չեմ փոխել իմ ազգանունը, որը բավականին դժվար է, ու դրանով ես շատ լավ կարող եմ հասկանալ արշի գորգուն, իհարկե ժամանակներն էլ էին ուրիշ, որ միչև ասում են իմ անունը, Ենգեվարյան, ամենքան իրանք տեսնում են, որ աչքերից արդեն արցունք է գալիս, հոգնում են, դու կարճացրել են, Ենգի են ասում, ընկերներ կամ մամիկ, այդ հասկացանք, բայց ամեն դեպքում օտար է այդ երկարան, ես էլ մտածված եմ ասում, որ այո, դա է, սովորեք, այդքանով է հայությունը, սենց ասեմ, իմ մեջ, որ ազգանունն է սա, իսկ ստեղծագործությունը արդեն կապված է իրական աշխարհի հետ այսօր, բայց ոչ ակտուալ խնդիրների հետ, իրական գլոբալ խնդիրների հետ, այդտեղ է գալիս ստեղծագործողի սպուն լինելը, ինչքանով է քաշում իր մեջ, ծծում, մարսում, որտև միտքը բոլորը ունեն, կա մի գրող հունգարական, շատ սիրում եմ, ասում է, իմ շունն էլ ունի կոնցեպցիաներ, այո, բայց այդա ոնց ես արտահանում, ոնց ես մշակում, ոնց ես զտում, որտեղ արվեստը ինքը օբյեկտիվ բան է, դու սուբյեկտիվ ես, չէ՞, վերջապես մարդեյությամբ, դու չես կարող արվեստ ստեղծել քո միայն սուբյեկտիվությամբ, դա դառնում է անհատական ազգային, այդա է իմ ասածը։ Այո, աշխարհը այս ընթացքում շատ է փոխվել, այդ ակտուալ խնդիրները, գուցե նաև այդ ակտուալից ավելի բարձր գտնվող վերաիմաստավորումները, որոնք արվեստ են ծնում կապելով էլի սուբյեկտի հետ, սուբյեկտի միջոցով, ինչ թեմաներ են եղել, որոնք այս ընթացքում ձեզ առավել հետաքրքրել են եւ հետո արտահայտվել են այսպես ստեղծագործություններում, որոնք հայտնի են դարձել։ Հիմնականում շատ պարզ, փորձում եմ ամեն ինչ ամենաճիշտ ամենապարզ բաների մեջ, ոնց որ ամենակարևոր բարերը ամենապարզ բարերն են ու ոչ բարձրաձայն գոռոցներն են, ամենա սենց ասենց ոնց եմ ուզում եմ ասեմ, որ օրինակ շշուկով, մարդը ինչ է, մարդու մեջ ամենակարևոր բանը մարդկային հարաբերությունը, սերն է, չէ՞, որից ծնվում է ամեն ինչ, նույնը ստեղծագործության է սերն է, հարաբերությունը, սերը, այդ դա էլ ոչ ոք չի գոռում իրա կնոջը, թե Վարդուշ, ես քեզ սիրում եմ, շշուկով ականջին ասում, այլ այդ ներկությունները, դա տենց էլ է լինում, եվ արվեստում էլ է այդպես պատահում, ճիշտ է, հիմա ազատ ենք, բայց ամեն դեպքում ես այդ ներկությունների վրա եմ ուզում կանգնեմ, այդ դրանք եմ ուզում շարժելով, այդ ներկություններով բարձացնել քանդակը, քանդակ աճացնել, զարգացնել, ու միշտ այդ հարաբերությունները, մարդեյությունը, մարդը բնությունը, մարդը բնության մեջ ես միաժամանակ հարաբերությունը, մարդ բնություն, հարաբերությունները, դրանք եմ օգտագործում, հիմա ասենց մի հատ թրիչ կանեմ ամենավերջի ակտուալ նորից հայկական ծագում շարքին, որը արել էի ծառերը, ոնց որ 100 ամյակին ես ստեղծել էի, որ արել էի այդ քանդակները 100 ծառ, 100 ծիրանի ծառ կտրված քոքից, բնականաբար մեծ էտած ու բետոնի դուպ, հա, սենց քարակուսի բետոնի ինչ-որ բաների մեջ երկաթ բետոններով խրված, ու մի հատի դետալն եմ պատմում ոնց էր, ու դա ամբողջ այդ ցավը, քանի որ մենք այսօր ապրելով աշխարհում, որտեվ կա ինտերնետ, մենք համապրում ենք Եվրոպայում, համ Ասիայում, համ Ամերիկայում, ամենտեղ ինտերնետի շնորհիվ, լավ իմաստով խնդիրներ մեկ դեզում, ամենտեղ արյուն է խոսում, ու մարդիկ հանգիստ նայում են, պոպկորն ուտում են, նայում են ամենամեծ մոնիտորներին, թե ինչպես է արյունը թռնում իրանց վրա, իրանց չի խանգարում, այսինքն բթացել են, ես ոնց որ տեսնում եմ, թմբրել է իրանց մոտ արյան հոսքը,
մարդը մարդուն վերացնելու խնդիրը։ Ու ես էդ էր, որ վերցրեցի բնությունից, բայց մենք բնությունից կտրվել ենք արդեն մարդիկ, հիմնականում քաղաքում ուրբանիզացիայի պատճառով, երևի մեզ ցավ տար ծառը, ու այդ դեպքում ինչի վերցրեցի ծառը, կտրեցի քոքից, երևի այդ դեպքում մտածելով, որ մարդը մի քիչ սրսուր կապրի, ասի լս ինչ վայրենի են ծառը կտրել են, ինչի են խրել բետոնի մեջ, եւ ինչի ծիրանի ծառ, դա մեր ազգային ծառն է, չէ՞։ Եվ դա ես մտածել էի 100 հարյուրամյակ 100 ծառ կանգնացնել քաղաքի եվրոպական քաղաքների փողոցներում, եւ ոնց որ ասեցի, այդ սինիներով ծղոտից գործված սինիների մեջ լինեն ժապավեններ, եւ մարդիկ մոտիկանալով այդ ժապավենները կարող են կամ գնել, կամ ուղակի վերցնել, կապել ծառերին, տարբեր բազմագույն թեթանոսական սովորության, այո, ըստ թեթանոսական սովորության, որը եկել է քրիստոնեությունը հասել արդեն, և դրանով իրանք միանում են, ոչ թե ուղակի բարերով, այլ ինքը մասա դառնում այդ գենոցիդը ընդունման, հայ ցեղասպանությունը ընդունման, չէ՞, որ ինքը կապեց իր ժապավենը, ինքը մտավ գործողության մեջ, շփվեց, հպվեց, ու ինքը կարող ասի, ես մաս եմ դարել, ու բնականաբար էսթետիկան ամենա ոչ պակաս բաներից, որ գիշերի լուսավորությունը քաղաքում ծառերը 100 կտրված, ոնց որ պատմեցի, այդ ձևավորումը ես էի անելու, այո, այդ շարժումը քամու այդ ժապավենների ու ազդեցությունը մարդու մարդկանց վրա, դա էր, որ շատ ցավում եմ, չկարողացա գտնել համապատասխան մեցենատներ, իհարկե հայ ծագումով, որոնք կարողանային օգնել միասին շարունակենք, իսկ ցավոք դա այցեն բանն էր, որ օտար երկրացուն իրականում չհետաքրքրեց, ինչներ պատճառը այդ գալերիան, որ այդ աշխատում ենք, ասես լսի, շատ լավնա, կամ արի ուրիշ տեսանք ենք անում, ուրիշ վերնագրով, որ ես դա չհամաձայնվեցի, քանի որ շատ ռադիկալ ուզում էի դա միան հայկական մեր այս պատմության հետ կապված լինի։ Երկրորդ տեսակ մի բան, արեցի արճիճա պատեցի քանդակները, որոնք նորից կան, այդ ինչի թզի ծառեր են հիմա, արդեն արճիճա պատված, այդ դետալները կպցված մեկը մյուսին, որ ցուցադրվում են։ Ասացի, որ հանդիսատեսը թմբրած է մարդը ընդհանրապես այս ինֆորմացիոն հոսքերից, արյան արյուն անընդհատ տեսնելուց, բռնություններից, անընդհատական մարդը չի կորցրել ընդհանրապես արվեստից ազդվելու այդ ունակությունը, քրականություն լինի, այսպես տարածական արվեստներ լինեն։ Իմ կարծիքով հիմա ես ինչ որ տեսնում եմ, ինչը շատ ավելի նորից կոնկրետացնում այն երկրում, որտեղ ես ապրում եմ։ Իհարկե ճանապարհորդում եմ տարբեր երկրներում, հիմնականում Եվրոպայում, բայց Հունգարիայում, որտեղ ես ապրում եմ, ու սենց ասեմ, իմ երկիրն այն առումով, որ 20-ից ավել տարիներ ընտեղ եմ ապրում, ընտեղ են իմ ընկերները, շատ կարևոր են ինձ համար, իմ մթնոլորտը, իմ հանդիսատեսը հիմնականում, ու իրանց նայելով, իրանցից քաշելով այդ ինֆորմացիան, գիրքը, գրականությունը շատ կարևոր բան է իրանց համար, ինձ համար էլ հիմա միանշանակ, իրանց համար, դա ինձ շատ է դուր գալիս, որ կտրվել, չեն կտրվել, ու դա նորից ինչ է տալիս, ուկնում է մոտիկանալ արվեստին ավելի, որը նորից ինչ է ուկուտ է տալիս։ Իսկ երկրորդ հարցը, իրականում կա մասսայական թմբրություն կա արվեստի մեջ, դա երկկողմանի է, երկկողմանի այդ վերադառնանք այդ Դյուշանին, որ ես ասի, Մարսել Դյուշանի ինքը ասում էր զտենք, չէ՞, արվեստը իրականությունից, այդ ռոմանտիկներն եկան այդ իրանց ձևով հանեցին արվեստը, փակեցին աչքերը, դա եկան դադայիստները, մոդեռնիստները, իրանք արվեստի իրականության մեջով ավելի սենց ռեալացրեցին, հանեցին, բան, այդ խնդիրներն են խառնվել, խառնվել են, ինչի՞ է հանելով այդ իրականության մեջով, սենց մի շփոթություն ստեղծվեց,
միջև օրս կա։ Մարդիկ չեն կարողանում շատ բան ընկալեն իրական արվեստում։ Արվեստը արվեստի համար է դառնում։ Դա իմ կարծիքով արվեստը արվեստի համար ոչ մի անգամ չի կարող դառնալ, որտեվ այդ դեպքում կկորցնի։ Դա նայն է, ինչ որ հավատը միայն հավատի համար, հավատացյալ, այսինքն հոգևորականը կկորցնի հավատացյալին իր ծուխը, վերջանում արդեն էլ հավատ չկա։ Նույնն էլ արվեստն է, արվեստը դա արվեստագետը դա հոգևորականի պես մի բան է, որպես մասնա, ես ասում եմ, որպես ստեղծագործող նվիրված, այլ ոչ թե մասնագետ, որ գործ անում, որ կարող է չգիտեմ, առաջ Լենիններ, հիմա ուրիշի գլուխներ, չեմ ուզում ասեմ, այլանդակ քանդակի ու դնինդեղ փողը ստանա, առնի չգիտեմ ինչը ուտի բրցնի։ Դրա մասին չի խոսքը։ Նա որ նվիրում է իրան, իսկ արվեստաբանը դա նվիրյալ է։ Դա շնոր է ստանում, ես ու նվիրյալի ես վերածվում։ Մտեղա։ Այս սոցիալական ֆունկցիոնալությունը ամեն դեպքում կարևոր է գոնե արվեստան կարելի դարձնելու համար։ Արվեստը ընկալելի է։ Ես չեմ կարծում, որ արվեստը ընկալելի չի։ Արվեստը ուղղակի կարող է հիմիկվա շատ ինֆորմացիայի պատճառով արվեստը դարել է, չէի ասի երկրորդական, բայց ավելի մոտ մեկի ու երկուսի արանքում, սենց ու մարդիկ փորձում են, եթե մի քիչ անհասկանալի է, որտեղ ժամանակը այնքան քաոս ենք մենք լցրել կյանքում, մենք մարդիկ, նայեք արագության վրա, ամեն ինչ արագության վրա, իսկ ես կարծում եմ, ինքս ինձ մի անգամ այդպես խոսալու ընկերներին ասում եմ, լսեք, իմ կարծիքով, եթե հիմա Աստված Սատանա գա, Սատանային ասեն, ինչ կասի արագությունը, ու մենք ատեղ ենք կորցնել, որտեվ ամեն ինչը դրած արագության վրա, նայեք, նայ մենք տղամարդիկ ենք, բոլորը սիրում ենք մեքենաներ, որ ռեալ առողջ չա, դա չկա մեքենա պիտի։ Ինչ ենք սիրում, մեքենայի արագությունը։ Առաջի, ամեն ինչ, ինտերնետի արագությունը, շփման արագությունը, գործարքի արագությունը, այդ արագությունն է, որը ինչ որտեղ մարդուց վերցնում է հիմնովի մտածելու, արվեստը հիմնովի դատելու, զգալու հնարավորությունը։ Այդ այդտեղ ենք մենք արվեստում։ Արագության մեջ արվեստի տեսակ չի կարող ստեղծվել յուրահատուկ։ Կարող է, արագության մեջ ստեղծվում է, այսօրվա արվեստի մեջ արագությամբ է ստեղծվում։ Եվ դա հիմնականում ես չէի ասի այդ պոպ-արտի մեջ, որտեղ պոպ-արտը ինքն էլ արդեն դասական արվեստի է վերածվել։ Այդ պոպ-արտից դուրս եկած ճյուղերից մեկի մեջ, որը կախար քաղաքային էլ չի, չէ, այդ այն արվեստն է, որը ոչինչ իրականում չի տալիս։ Այս պահանջարկ ունի մասսայական արտադրության պես։ Հռոմ էլ է եղել միշտ պահանջարկ, ցիրկ, բայց ցիրկի վատ ցիրկի է, լավ կրկեսի է այդ տեսակու։ Հիմա էլ պետք է մենք կարողանանք զտել, պետք է կարողանանք տալ, եթե կրկեսի մեջ լավ կրկեսը, եթե արվեստի մեջ լավ արվեստը եւ գրականության մեջ զտել, հիմա այդ մեր խնդիրների մեջ է մտնում, որ զտենք ու ճիշտ մատուցենք հանդիսատեսին, որտեղ ինքը ժամանակ չունի, ինքը իր ցանկացած երկրում, սկսած Ամերիկայից էլ, ինչ Եվրոպայում էլ, խնդիրը գոյատևելու, ապրելու, վաստակելու, ինքը ժամանակ չունի, որ ինքը տրամադրի, մենք պետք է կարողանանք մատուցել ճիշտ արվեստը, ճիշտ տեսակ, որ ինքը ընդունի, իսկ մարդը, ես կարծում եմ, ամենաճիշտ այն հոտով, նյուխով խոսքար արարածնա, որ այնքան ճիշտ է ընտրում, իր շարժումը, իր դիրքը, իր տեղադրումը, շատ քչերն են շփոթվում։ Մեր գործը մեր ճիշտ տալն է, մարդը կընտրի, ժողովուրդը, մարդիկ կընտրեն։ Ու սկսած մեր հայ, կարծում եմ, հայ ստեղծագործողներից, դե հիմա Եվրոպան ունի իր խնդիրները, բոլորինը տարբեր են դեղել երկրներ, չէ՞, փոքր, մոքր, մեծ, փոքր։ Ճիշտը ով պետք է որոշի և այդ մատուցման ինչ ով պետք է նպաստի, պետական քաղաքականություն, մշակութային քաղաքականություն, ինչ որ պետական կառույցներ տարբեր, թե պրոդյուսերներ, գործակալներ, առանձին պատկերասրահներ, գալերիաներ, որոնք կազմակերպեն ցուցահանդեսներ, բայց իրենց ընտրությունները սուբյեկտիվ կլինի, միշտ կլինի այնպիսի բան ներկայացնել, որ շատ վաճառվի գուցե այս խնդիրները։ Այդ կոմերցիալ արվեստն է, ու առանց կոմերցիայի չկա իրականում արվեստը աշխարհի ամենամեծ առևտրներից մեկն է, ասում են, մարմնամոլությունից, զինայի ու այդ թմրամոլությունից հետո գալիս է արվեստը։ Ես դա լսել եմ, ասում են ու համոզված են, որ այդ տեսակ բան կա, որտեղ ամբողջ աշխարհով մենք գիտենք, այդ Սոտբիսից, Քրիստիսից, այդ աուկցիոն աճուրտային տներն են, որոնք բավականին մեծ գումարներով համ դասական արվեստ, համ ժամանակակից արվեստը ցուցադրում, վաճառում են, մեծ աշխատանք է գնում այդ բանի, այդ առումով։ Իսկ եթե դա չի խանգարում ճշմարիտ մի քիչ գուցե այդուհանդերձ անհասկանալի արվեստի մասսայական, մասսայի համար անհասկանալի արվեստի տարածման ու ուղիացմանը։ Ինչ որտեղ խանգարում է, ինչ որտեղ չի խանգարում, օգնում է։ Իսկ վերադառնալով Հայաստանին,
Ես իրական այդքան չգիտեմ ցավոք հայկական իրականությունը մեր, քանի որ ես միշտ հյուր եմ ու շատ անգամ էլ ցավ ապրելով ստեղ միաժամանակ չեմ կարող վատ բան ասել, քանի որ այդ մարդիկ հիմնականում հերոսի պես են ապրում ստեղ։ Դեվ դժվար է կյանք, այդ բոլորս գիտենք, դա չիչնենք, այդ մասին չխոսենք։ Իսկ իմ կարծիքով Հայաստանին պետք է մեզ հայերիս, թե արտասահմանում, թե ստեղ հայ մեցենատներ, ինվեստեր, մեցենատներ, իսկ դա ոչ թե մեզ է պետք, դա մեր ազգին է պետք, դա մեցենատներին է պետք։ Ինչով, որ ինքը կարողանա իր ինվեստը, իր ներդնումը դնել իր ազգի մեջ, այսինքն եւ ինքը աճի, ինքը ինձ կոնկրետ իմ մասին եթե, ինքը ինձ չի աճացնելու, ինքը աճելու է ինձ վրա ներդնում դնելու, որտեղ ինքը դառնում է, մտնում է համաշխարհային շուկա, ինքը իմ անունով վերևա բարձանում, ավելի է գումար վաստակում, իսկ հետո այդ գումարը եթե բարի է, թող բերի Հայաստան։ Մենք կարողանանք մեր երիտասարդներին, ոնց ասեմ, մեր փորձը արտասահմանում ապրող ստեղծագործողների մասին եմ ասում, բերենք մեր փորձը կիսենք, չէ՞ որ իրանք ապրում են հերոսաբար, մենք ասենց ասած ապրում ենք ավելի բարվոք վիճակներում, հա՞, ու ինչ որ կարողանում ենք բերենք իրանց տանք եւ փորձենք իրանց էլ աճացնենք, քանի որ իրանք էլ պետք է աճացնեն իրանց հետնորդներին։ Այսինքն այդուհանդերձ անհատների հետ հովանավորների գործն է ավելի շատ, քան ասես ինչ որ պետական հովանավորության կամ պետությունը կարող է այդ տեսակ պետությունը, եթե հայրենասիրությունն է քարոզում, պարտավոր է դա անի, պարտավոր է դա անի, ու անշահախնդիր ոչ թե բարեկամնին կամ ընկերոջս տղային, այլ ընտրյալներին, այդ դա, ու դրա համար ես ցենս մի բան, ես ծանոթ եմ Տիկին Սոնահարությունյանի հետ, ով հայկական երկխոսություն մշակույթային կենտրոնի տնօրենն է, որ բավականին մեծ աշխատանք է սկսել անել հայկական արվեստը արտասահմանում փորձելով ցուցադրել կամ էստեղ տեղափոխել արտասահմանից, դա շատ ոգևորում եմ, ես կարծում եմ այդ տեսակի խմբավորումներ պետք է լինի, պետությունը պետք է օգնի այն մարդկանց, ովքեր ուզում են գան Հայաստան ու գիտեք ոնց ստեղծագործական նոր ուժ բերեն, ճաշակի վերանայում։ Նորից ես չեմ ուզում փնովեմ քաղաքը, Երևանը, որտեղ այո, սա է ինչ ունենք, բայց դա շատ տխուր է, նայենք ամբողջ աշխարհով մեկ, շատ տխուր է մեր քաղաքը, եկեք անկեղծ խոսենք, հատկապես քանդակների, հա, տեսանկյունից իհարկե, հատկապես եթե վատ բարեր չասեմ, այդ քանդակ կոչեցյալ, այդ ինչի է պետք այն երեք խոզուկ, չէ, այն կինոկարմիր ռուսական, որ երեխա ժամանակ տեսել եմ, ասում են չաղը ցանցարը, ոչ, չաղը ցանցար Նիկուլին է տեսակը, Կովկասի գերու կերպարնա, ինչ որ կինտոյի ու անհասկանալի ֆիգուրաներ են, որ չես կարողանա հասկանալ։ Մարդիկ սիրում են այդտեղ նկարվել։ Բայց դե գիտեք ինչ, դրա համար թող ստեղծեն բան, այդ չգիտեմ ինչ որ կոմիկ այգի, ծիծաղելի այգի, կոմայգին թող դրան վերածեն, այլ ոչ թե ուրիշ այգու, եւ գնան նկարվեն այնտեղ։ Դա հասկանալի է, այդ մարդիկ դրա համար են ծուրհայլիներ դնեն ու նկարվեն, այ դա հասկացանք դա, բայց դա չհամարենք քանդակ, որտեվ դա քանդակագործություն չի, չեմ ուզում իրականում։ Բայց ուրիշ մարդկային քանդակներ կան, նույն տղամարդկանց, որոնք դրվում են ի հակադրություն այսպես պաթետիկ քանդակների, ձիավոր պատմական հերոսների։ Ես դեմ եմ այդ քանդակներին, մենք ունենք Կասկադ, որը աշխարհի լավագույն քանդակագործների աշխատանքները կան այնտեղ։ Ինչի, եթե մենք ունենք դա, ինչի է դրվում այս օրերին վերնիսաժում քայլում էի, տղայս է ցույց էի տալիս, տղաս 16.5 տարեկան տղա է ու զարմացած նայեց, ասեց, պապա, էս երբ են արել, դե արի բացատրի, երբ են արել տղա ջան, աշխատի արագանցնես չնայես, Նժդեի քանդակը, այո, Նժդեի քանդակը, որը չգիտեմ, ես Նժդեի հետ խնդիր չունեմ, ճիշտ հասկանանք, ազգային հերոսների հետ խնդիր չունեմ, նրանց հետ, որոնք դեֆորմացնում են, եւ դա մեր ուղեղներն են դեֆորմացնում, ատելություն են առաջացնում թեկուզ միջև հերոսը, ճիշտ հասկանանք, ես այդ քանդակների դեմ եմ, ես դեմ եմ նա, որ քաղաքը ավիրվում է, քաղաքը սա փոքր քաղաք է, մենք պետք է տեսնենք, չէ՞, չափերով, ես չեմ կարող 8 ռազմեր չափով մեծ կոստյում վերցնեմ, հակ դա ծիծաղ է, հայկ,
Ուղղակի կծիծաղեքին վրա, այ մա դա ենք արել մենք։ Մենք չենք հասկանում ինչ ենք ծիծաղում մեր վրա։ Տխուր է քաղաքը, ուրախ դարձնենք։ Ուրախ դարձնենք։ Ես դա միաժամանակ բնականաբար էսթետիկայի մասին եմ խոսում, բայց այդ էսթետիկայի մեջ շատ-շատ ուրիշ բաներ կան։ Փոխենք մարդկային շարժումները, էսթետիկան, մարդկային մարմինները։ Ես ինչ էի ասում, ստեղծենք ստեղ լողավազաններ, ոչ միայն արվեստը, որ երիտասարդությունը լողանա, գեղեցիկ մարմիններ ունենա, ժպտուն լինեն, լեզուն փոխվի, ախր մենք շատ սիրուն լեզու ունենք։ Մենք ստեղ Երևանում չենք գնահատում։ Այդ դա է հայությունը, մեր որ ասում ենք արտասանում հայկան, ահավոր սիրուն լեզու ունենք։ Այդ ամեն ինչը տեսնելու համար պետք է գնալ երևի 30 տարի ապրել մոտ 30 տարի, այո, բայց իմ կարծիքով այդ իմ փորձը հետ կարող բոլորը չգնա։ Բուդապեշտի ղեկավարությունը այս բոլոր ձեր առաջադրած հարցերին համապատասխան պատշաճ այսպես մոտեցում ունի այս հարցերի նկատմամբ, այսինքն հունգարական կառավարությունը։ Կառավարություն չէ, քաղաքապետարանը Բուդապեշտի մասնավորապես հետևում է, որպեսզի քաղաքում այդպիսի պատկերներ, արցաններ, քանդակներ չլինեն, քաղաքի պատկերը հիմ քաղաքը չախճատվի։ Ցավոք ընդեղ էլ քաղաքականությունը որ չմտնենք, ընդեղ էլ հիմա երկրի վիճակը բավական հետաքրքիր է, չնայած անհամեմատելի լավ են կառուցում քանց Երևանը, անհամեմատելի լավ, բայց նորից այդ տեսակ մի բան կա, ում ընկերն է, ում մորքուրի տղեն է, ում քերու տղեն է, քանի որ կառավարությունը ասում են աչակողմյանն, աչակողմյանն, ձախակողմյանները այդ տեսակ չէին, ու ես միշտ աշխատել եմ նախկինում ձախակողմյանների հետ, ու հիմա էլ ովքեր մնացել են այդ բաներում, թաղապետարաններում, իրանց հետ է մրցումներ, մրցումների մասնակցում, մրցույթներ են, դա միջազգային մրցույթներ են, որոնք Փարքասու հիմնական մասը, որոնք մասնակցում եմ, հիմնականաբար ընտրում եմ, անվանակոչ մրցումներ են, այդ տեսակ շահում եմ, որ լավ է։ Եվ Բուդապեշտում ձեր քանդակը ցուցադրվում է։ Բուդապեշտում հասարակական վայրերում ունեմ բավականին տեղեր, հասարակական շենքերում, բնականաբար լավ։ Ասենց ու այնտեղ այդ տեսակ չի ինչքան որստեղ, բայց այնտեղ էլ հիմա որ խոսում ենք, որտեղ այնտեղ արվեստի մարդկանց հետ, այսինքն ասենց ասած կոլեգաներիս հետ հաճախ ենք ունենում կա անգրական գրադարան, չէ, գրախանութ սրճարան է, որտեղ համարյա ամիսը մեկ լինում է երկխոսություն ու եթե շատ չասեմ երկու ամիսը մեկ ես հյուր եմ, այնտեղ այսինքն պետք է խոսանք, ոչ թե պիտի խոսանք ստիպված, այլ քննարկում ենք այս հարցերը, թե ես ինչ կարող ենք անել, ոնց նայենք, ու այդ կողմից ազատ է, ու որը շատ օգտակար է իմ կարծիքով ու բոլորիս այնտեղի, ոչ թե նա որ մենք հանդիպեցինք, սրճեցինք, խոսացինք, ծիծաղեցինք, որ տեսնում ենք հանդիսատեսին, այնտեղ այդ սրճարանում եղածներին նոր մտքեր է գալիս, իրանք միտք են գցում մեր վրա խնձորի պես, նորից է դադայիզմն ասում։ Իսկ արվեստագետների խոսքը կարող է ազդեցություն ունենալ որևէ քաղաքական գործչի վրա, ինչ-որ որոշումների կայացման գործում։ Եվրոպայում այո, ես չգիտեմ Հայաստանում ոնց, շատ կուզենայի։ Ձեզ մոտ նկատում եմ հենց, այսինքն քննարկվի ինչ-որ վատ քանդակ է դրվել, հետո մենք էլ միամից հետո այդ քանդակը ապամոնտաժեն։ Կա այդ տեսակ մի քանդակ Բուդապեշտում, արդեն 2 տարի է պայքարում ենք, հիմա արդեն կողքը կանգնում է, կոչվում է կենդանի քանդակի շարք, բոլորը գնում ինչ-որ մի ժամ կամ կես ժամ ընդեղ են լինում, հաճախում եմ ես էլ այդ տեսակ ասած, դա կոչվում է կենդանի քանդակի շարք, որը հակասում է այդ քանդակին, հույս ունենք, որ կփոխվի այդ քանդակը, կհանվի, իրականում դեռ կա, դեռ մեր պայքարն էլ է գնում։ Չեք ուզում Երևանին մի քանդակ նվիրել, գուցե դրանից հետո ձեր գործերը շատ ավելի լավ լինեն։ Ուրախությամբ, եթե հրավիրեն, առաջարկեն, ես շատ կուզենայի համագործակցել Հայաստանի, իմ երկիրն է։ Գիտեք ոնց, ես մի քիչ տարօրինակ եմ հնչում ասել իմ երկիրն, այո, ես ունեմ երկու ոտք ու երկու երկրի վրա եմ հիմնվում, այստեղ շատ զգացմունքային, շատ չոր ցավերով ինչ որ կատարվում է, ու կամ երկիր, որը սիրում եմ, բայց չեմ կարող այդ տեսակ հուզվել, ոնց որ Հայաստանն է, եթե ինչ-որ բան ապատահում։ Շնորհակալություն զրույցի համար, ցավոք մեր ժամանակը սպառվեց, ուրախ եի հանդիպման եւ ցանկության համար, եւ հույս ունեմ, որ կամ մեր կողմից այդպես համագործակցության հնարավորություն կստեղծվի, կամ գուցե դուք գտնեք այդ հնարավորությունը եւ Երևանում ձեր քանդակներից անպայման լինի կոնը։ Հույսով եմ կստացվի։ Շնորհակալություն։ Հունգարիայում ապրող և ստեղծագործող քանդակագործման Միկոն Ենգիբարյանի հետ զրուցում ենք ժամանակակից քանդակագործության, ավելի լայն արվեստի խնդիրների, գործառույթների նշանակության մասին, նաև անդրադարձանք Երևանի քանդակներին և շատ այլ հարակից հարցերին։ Ցտեսություն։